Հայազգային կոնգրեսի ձևավորած պատվիրակությունն այսօր իշխանական կոալիցիայի հետ հանդիպման է գնում մի նպատակով։ Լսելու ենք կոալիցիոն կուսակցությունների կողմից ձևավորված հանձնաժողովի կարծիքը, ինչպես են իրենք տեսնում, ինչ են ուզում եւ ինչպես են շարունակելու մեր հարաբերությունները։ Հայազգային կոնգրեսը իր տարածած հայտարարության մեջ նշում է, որ չի ընդունում կոալիցիոն կուսակցությունների ներկայացուցիչների հետ հանդիպման ձևաչափը։ Դա այն հանձնախումբը չի, մենք ասել ենք, որ պետք է լինի Սերժ Սարգսյանի կողմից ձևավորված եւ նրա մանդատ ունեցող հանձնաժողով։ Այնուամենայնիվ, ելնելով տարական քաղաքավարությունից եւ հարգանքից, մենք գնում ենք այդ հանդիպմանը։ Ֆելիքս Խաչատրյանի ասելով, Հայազգային կոնգրեսի պահանջները մնացել են նույնը եւ երկխոսության թեման էլ անփոփոխ է՝ արտահերտ նախագահական եւ խորհրդարանական ընտրություններ։ Դա է վկայում նաեւ Հայազգային կոնգրեսի կենտրոնական գրասենյակի դռան վրա փակցված այս կարգախոսը։ Նարինե Երիցյան, Արամ Մնացականյան, IPF։